Հավատը հուսացված բաների հաստատումն է եւ չերևացող բաների ապացույցը։ Այսպես է սահմանում հավատը Պողոս Առաքյալը։ Հիսուս աշխարհ եկավ, որ մարդուն բուժի ամբողջության մեջ, մարմնով, մտքով եւ հոգով։ Բժշկության մեջ հավատն առանցքային դեր ունի։ Բոլոր հիվանդությունների, մասնավորապես ուռուցքային հիվանդությունների բուժման պրոցեսում շատ կարևոր է հավատը։ Հավատը հիվանդի ընտանիքի կողմից եւ հավատը բժշկի կողմից։ Երբ այս երեք օղակի մեջ կա հավատ, ապա ես հուսով եմ, որ հիվանդը 100% ապաքինվելու է։ Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնը մի հաստատություն է, ուր բուժվում են արյան տարբեր հիվանդություններ ունեցող երեխաներ եւ մեծահասակներ։ Մանկական բաժանմունքում երեխաներ կան Հայաստանից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից ու Ջավախքից։ Բուժումը 2 տարի է տևում եւ այդ ընթացքում երեխաները հաստատության հսկողության տակ են։ Արյան հիվանդությունները եւ մասնավորապես լեյկեմիան աշխարհում համարվում է 7 ամենածանր հիվանդություններից՝ բուժման ընթացքով եւ թանկարժեքությամբ։ Արյունաբանական կենտրոնում բուժվող երեխաների կողքին են Տեր Հակոբ Քահանախաչատրյանն ու նրա համայնքի անդամները։ Եկել են ձեռք ձեռքի տալու, զորակցելու, աղոթելու։ Եկել են ոչ ձեռնունայն, նվերներ են տալիս երեխաներին, կատակում են, պարում ու խաղում։ Տեսնում ենք ավետարանում, թեկուզ եւ բազմաթիվ Քրիստոս հրաշքները գործում հավատքի առկայության պայմաններում, բժշկության։ Բայց առաջին միջնորդություն, միջամտությունը, սպասելիքը անձից հետեւյալն է. հավատքը, զարգացումը հավատքի մեջ, հույսի մեջ եւ հոգեոր վերընթաց զարգացումը։ Եվ հա մենք այս մտածումով որ այստեղ ենք, որպեսզի աղոտ կատարենք այս հաստատության համար եւ երեխեքի համար։ Հաստատության տնորենն ասում է, որ երբ երեխաների մոտ արյան լուրջ խնդիրներ են հայտնաբերվում, անմիջապես փոխվում են նաեւ ընտանիքի խնդիրները։ Մարդիկ հայտնվում են նոր իրականության առջև, եւ այս դեպքում անդրաժեշտ է ոչ միայն ընտանիքի, այլ նաեւ ամենատարբեր ուղակների հասարակության օժանդակությունն ու աջակցությունը։ Արյուն նվիրելով, աղոթելով, նյութական կամ բարոյական աջակցություն ցուցաբերելով։ Աննա Թամրազյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։